կային, որ արհեստականորեն, ուրեմն, քրեական գործ են վերակենդանացնում Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հասցեին։ Ես պաշտոնապես կարող եմ հիմնավորեն տրամաբանորեն, որ Փաշինյանը դրանով կատարում է Իլխամ Ալիևի հետ գաղտնի պայմանավորվածությունները, թե Սերժ Արձատվիչի պարագայում, թե Ռոբերտ Քոչարյանի պարագայում։ Եվ ամենևին պատահական չէր, որ մինչև հիմա մռմռում Ալիևը եւ ասում է, ես Փաշինյանին չեմ ախտել, բնականաբար յուրայինին չեն ախտում, ես ախտել եմ Քոչարյանին եւ Սարգսյանին։ Ահա այդ տեսանկյունից մենք պետք է նայենք այն, որ վերսկսել են ուրեմն քրեական հետապնդումը Հանրապետության երրորդ նախագահ Արցախի հերոս Սերժ Սարգսյանի նկատմամբ։ Նա շատ լավ հասկանում է, եւ Սարգսյանը քանիցս ասել է, որ ինքը խրամատներից դուրս չի գա, իսկ Ալիևը գիտե ինչ է նշանակում Սերժ Սարգսյան, ինչ է նշանակում Ռոբերտ Քոչարյան։ Սա ասում եմ հիմա, որ Ռոբերտ Քոչարյանին մինչև հիմա էլ քննադատում է, ուղղակի հիմա միշտ դատար եմ տվել, որտեղ դրա ժամանակը չի։ Ինչ է նշանակում Սեյրան Օհանյան, ինչ են նշանակում Արցախի այն հերոսները, որոնց բոլորին փորձեց վարկաբեկել, սկսած Երջանկայի Շատակ Մանվել Գրիգորյանից։ Դա միտումնավոր քաղաքականություն է, որ ասեմ, այդ քաղաքականության ուրեմն հեղինակը Փաշինյանն է, դա իրան մեծագույն նվեր կլինի։ Այո, ստոր քաղաքականություն է, բայց մանրակրկիտ կերպով մշակված տեխնոլոգիա է, մանրակրկիտ կերպով մշակված տեխնոլոգիա է, որը բնականաբար արել են օվկիանոսից անդին և Պոտոմակի և տվյալ պարագայում նաև Մարախլապատ Ալբիոնի, Տումանի Ալբիոնի հատուկ ծառայությունները, նրանք են արել, ինչպես նաև իրենց այստեղի կենսաթոշակառունները, ստիպենդիանտները, որովհետև երբ վեր ես լուծում իրենց գործողությունները, իրենց հպատակության ներքո աշխատող լրատվամիջոցները, ապա հստակ տեսնես, անաց, սրանք գրագետ մանրակրկիտ կերպով մտածել են։ Մի հրապարակումը ազգաբնակչության մի շերտին է վերաբերվում, մյուս հրապարակումը ազգաբնակչության այն մեկ այլ շերտին է բանանում։ Իրենք միտումնավոր գոյություն չունեցող թեզ են հրապարակ գցում, թեզ, որը բնականաբար ուշադրություն է հրավիրում, իսկ գիտեն ինչ թեզեր են գցում, հետո սկսում են իրենց կողմից հրապարակ նետած թեզը ջախջախել, խնդիր ունենալով այդ ջախջախման պրոցեսում լուծել գետ մեկ հարց, որ ամբողջ դժբախտությունը ներկայիս ծանր օրերը պայմանավորված են նախորդ իշխանություններով։ Անգամ իսկ ստորությունը ասավ այնտեղ, որ ամենաանբան ձևով իրենք միտումնավոր Իսկանդերի հետ կապված պատմությունը հրապարակ նետեցին, մինչև այն պահը, երբ Ռուսաստանից խիստ նախազգուշացում չեղա, որ փաստերը պետք չի աղավաղել, թե չէ լուրջ հարցեր կարող են մեջտեղ գալ։ Իսկ ինչու դա արեցին, երկու նպատակ կար։ Մի նպատակը, որ նա է, որ Ռուսաստանի անգամ իսկ ամենաժամանակակից զենքը Հայաստանին չի կարող պաշտպանել այն օրասական վտանգներից, որոնք գալիս են Թուրքիայի և Ադրբեջանի կողմից, և մյուս կողմից նսեմացնել այն, որ Իսկանդեր Էմերը, էքսպերտների սպանենը, որոնք Հայաստանը ստացավ, Հայաստանի Հանրապետությունը Սերժ Սարգսյանի օրոք եզակի պետություն էր, որին Ռուսաստանի Դաշնությունը տրամադրել էր Իսկանդերներ ներքին գներով, ինչպես նաև մեր բոլոր զենքն ու զինամթերքը, ներքին գներով, ոչ մի ուրիշ պետություն, իսկ պահանջարկը շատ մեծ էր Իսկանդերների, իրենց ռազմատակտիկական հնարավորությունները չէին ստացել։ Այսինքն բացարձակապես այս մարդիկ քայլ անել չեն կարող, մինչև համապատասխանորեն իրենց չհուշեն արևմուտքից, չհուշեն այն մարդիկ,
voronțiți tarine șarunac, voronți comiți tarine șarunac finanța vorvel en. Tu vețirec, da, bați, uremen, ahpiurneren, sorosi imnadrami, bați asara cu țun haiasan, idenți paștonaca în caică, mătec, te se incican amenatarber grantner în ierel, ier tecuz, ier cu azar, xană, mec tăvacanin. Ăstorum, բացի առանձին ինտերնետ հեռուստաալիքներից, իրենք նաև սկսել են մարզեր գնել, մարզերում են ֆինանսավորում անում, այսինքն իրենք ամբողջ Հայաստանի ամբողջ տարածքով իրենց ցանցն են գրում, ինչու են իրենց ցանցը ստեղծում, որովհետև գիտակցում են, որ Փաշինյանը արդեն բոլոր պայմանավորվածությունները չի, որ իզորույ է կատարել, որտեղ նա էլ ինքնապաշտպանության բնազդ ունի և նա հասկանում է, որ կգա մի պա, ամենաանսպասելի տեղից նա ամենածանր հարվածները կստանա, դիցուկ այն 5000 անմեղ նահատակների, ծնողների կողմից, ովքեր երեք հասկացան, որ Հայաստանի պետական դրոշի եզրը հատակին կպչելը, դա Նիկոլի համար ավելի ցնցող ուրեմն դրսևորում էր, քան իրենց երիտասարդների, տղաների, ամուսինների, եղբայրների թափված արյունը։